Aldo կոշիկի հանրահայտ բրենդը այս տարի նշում է իր հիմնադրման 40-ամյակը։ Երևանյան Aldo խանութ-սրահների ցանցը ևս նշում է այս տոնը։ Aldo brand-ը արդեն 40 տարի ինչ աշխատում է եւ գործում է, ընդհանրապես գոյություն ունի։ 2011-ի հոկտեմբերից Aldo-ն արդեն ներգոյություն ունի Հայաստանում, Աբովյան հասցեում։ 2012-ից մենք բացեցինք մեր Ամիրանի Aldo խանութը։ Ես անձամբ խոսք եմ տալիս, քանի որ brand manager-ը ես եմ, կարող եմ այդ խոստումը տալ, որ Aldo-ի լավագույն տեսականին միջազգային թե իր վեբսայթից, թե ցանկացած այլ աշխարհի խանութներում դու կարող ես գտնել Հայաստանում Աբովյան եւ Ամիրան հասցեում, իսկ տեսականու զատ կասեմ, որ մենք միշտ պատրաստ ենք ուրախացնել մեր հաճախորդին, կարող եմ մեկիկները ստանում ենք հաճույք դրանից ու ուզում եմ բոլորին ցանկանամ ուրախ պահեր կան։ Բրենդին ծանոթ եմ այլ երկրներից գրվում եւ շատ ուրախացա, որ մեր մոտ էլ կա եւ առհասարակ ոչ միայն այս բրենդը, այլ ամեն անգամ որ հասկանում ես, որ մեր քաղաքում հայտնվում են նոր անուններ, շատ ուրախանում եմ։ Իմ համար շատ ավելի կարեւոր է, որ լինի անուն, որը ամենտեղ կա ու ամենտեղ նույն գներն են, նույն ապրանքն է, քան կարող է թվալ, թե շատ մի լավ բան, բայց չգիտես ծագումը ու չգիտես դրա իրական արժեքը։ Իմ կարծիքները երևի կարելի ամփոփել այն գնումներով, որոնք ես բարբերաբար անում եմ Aldo խանութ-սրահում, մասնապես շատ եմ սիրում իրենց բիժուն, ունեմ մի քանի թևնոցներ եւ սիրում իհարկե նաեւ կոշիկները, շատ տրենդային են, շատ նորաձև է, շատ ուրախ ենք, որ Aldo-ն Երևանում է։ Ես ընդհանրապես դեռ Մոսկվայից սիրել եմ օգտվել այս բրենդից, բայց պայուսակներ չեմ ունեցել, զուտ միայն այսպես ասած բալետկաներն եմ սիրում իրանց, ու շատ ուրախ եմ իմ ջալոց, որ իրանք արդեն Երևանում են մեր մոտ։ Միջոցառման ընթացքում Aldo ապրանքանիշի բրենդ մենեջեր Դավիթ Բեկյեցկին ներկայացվեց Aldo բրենդի պատմությունը։ Ընկերությունը շատ հսկական տեղերով սկսում է Կանադայում աճել, մոտ 95 խանութ ծրագրավորի ընթացքում բացում է հենց Կանադայում, այնուհետև բրանդի գործում Mr. Blin եւ իր ողքի ամերիկյան շուկան շատ է դեր միջոցառումից մտնում եւ շատ հաջող ստարտ է ունենում այնտեղ։ Այսօր Aldo ներկայանում է մոտ 70 երկրներում ավելի քան 1000 խանութ սրահներով։ Քանի որ ապրիլի գյուղն է, այսօր քաղաքում է 7 մրցանակ։ Այն առաջին 7 թվերը, որոնք մենք կհանենք, դրանց ներերը կարող են ընտրել յուրաքանչյուր աքսեսուար իրենց ծրությամբ։ Դե իսկ գլխավոր մրցանակը, քանի որ Aldo-ի 40 տարին է նրանում Aldo բրենդին, կլինի տվել քարտ 40,000 դրամ դիսկաունտ։ Կնվիրեմ այս սրահում գտնվող ամենափոքր երեխային։